Ներջա մի հատ կոլիչի ներսը նայեք, ինչ ձև է, նայեք։ Կոլիչ թխելու համար շատ գաղտնիքներ կա, որ ստանաք այսպիսի նուր, փափուկ, ստենայք։ Հաճա, մոլայծ տղես։ Նայեք, ինչ ընտիրը ստացվեմ։ Ինչպես անել, որ լավ բարձրանա։ Ընդհանրապես, որ լցնում են ֆորմայի մեջ, թողնում են 10-20 րոպե, որպեսզի մի թեթև բարձրանա, հետո դնում եք ջեռոց։ Դնում եք 170-160 ջերմաստիճանի տակ, որ մի քիչ ավելի լավ բարձրանա, եւ միացնում եք 170 ջերմաստիճան, հենց տեսնում եք լավ բարձրացավ, չափս արդեն ձեզ բավարարեցնում է։ Անջատում եք վերևի հատվածը եւ թողնում եք միայն տակի հատվածը, որպեսզի մեջը թխվի։ Չոպիկով ստուգում եք, եթե արդեն չորա, վերևի հատվածն է, միացնում եք, այսպես սիրուն կարմիր գույն եք ստանում եւ հանում եք։ Ստանում եք այսպիսի նուր փափուկ, նայեք, կուլիչներ։ Սեկաննան ինչ լավ գործի է, հաց է թխում, քունջուտը արդեն լցնում է, դες խանութի ու տնականցուն ինչ լավ տեղում է։ Ես էլ շուտ գնամ խանութ կամ Էրիկ էս դիրքը թերթելով անցնում է, եւ ըստեղ ինչ ա տեսնում, ակտիններ։ Մամա ասում ստերանից եմ ուզում, հիմա գնամ տենամ կա ու կամ մինչև աննան ճաշիկը կեփի հավի մսիկով, մակարոնով սուպ ազարկած տվել տղես, առավոտ ժամը 7-ից կորմա մամ մակարոնով սուպ։ Գնամ շուտ խանութ կամ, Արսենը քնած է, Էրիկն է կլուբնիկով այդ բա ակտիմ էլ ազարկած տվել, գնամ տենամ թե կա, վերցնեմ։ Մեկ է անյուզան հաց հատխում, ինչպես տեսակ, գնամ երշիկ բերեմ, պանիր ունենք, չիլ չայ կխմենք այդպես համով բրդուճով։ Գնացին մեր մոտ, նայեք ինչ տաք, ամառային եղանակ է, սիրում, շատ տաք, որ կարճատև եմ հագել։ Կատնալ մթերքի տեղներ փակ, համեն մսա մթերքի, ոչ մի բան չկար, սաղ դատարկել էին, վրեն է գրեխոնի ռաբոտետ, ինչ է կատարվում, չգիտեմ, եվի օբշի սաղ մաքրում են, գնանք են վերևի մագնիտ տեսնենք, ինձ կա թե չկա, եթե չկա, պիտի օրաշկա գնանք։ Ահա, տղայս ուզածը գտա, ըստեղ կար կլուբնիկով ու կիվիով, մտածեցի եսի չխմի, պատճակը բռնիկ, ասի հետը կիվի կա, ինչպեսով լավ էր կլուբնիկով կար։ Մեր բուլոշկի հացիկները արդեն պատրաստ են, ես այն օրը որ թխեցի մի քիչ բանոտ էր, փափուկ էր, իսկ որ դու թխմես կտկտանա, ինչի՞ց է։ Ինչն է գաղտնիքը, ես չեմ հասկանում, անյուտը, նայեք, չոր, ես թխեցի փափուկ, ոնց որ բուլկի եղներ, այս ենց որ անում ես է, հավեսըդ գալիս է ճրճրանի մտ, ենց չեղավ, նայեք, դեակ, այս ենց, ես հաստատ քու ձեռից է, տես ձեռքերը տարբեր է, բաղադրատոմսը նույնն է, բայց ձեռները տարբեր, նայեք, ոնց է ճարտ, խրխրտեմ, նայեք, համոր, ինչ լավնա, ապսոս ես խմեոր անելու ժամանակ այստեղ չէի, թե չէ կնկարեի աննան ոնց է խմոր անում, բայց ինչ ես եմ ավելացրել, նույնը ինքն ավելացրել, որասեն ինչ էլ բան կա, մեջ ավել ոչ մի բան չկա, բայց տեսեք, բայց խրուստաշի անում, իմը միախկի է, քունը խրուստի աշի է, դե փափուկն իր տեղն ունի, բայց չորտն է իր համնու հոտ ունի, խրխրտան ցենս գծում ես, ազգում ես, որ ինչ սրանով լավ բան կստացվի պիցա, խմորով, մի հատ չայ խմենք, այս վազը հատուկ, ես հաց հիմա սիրուն ա չէ, աննա իրոք ճիշտ եմ ասում, ոնց որ հատուկ ցենս իր համար եղնի, դրա համար չեմ հավաքում, թողնեմ ըստ մնա։ Լավ, գնացինք, չայ արդեն պատրաստ է, եռած, գնանք մեր սուրճը, չայը խմենք, ուշնումիկը սուրճը։
Չայ լցնելուց մի քանի անգամ չայ բաժակների վրա տրակել է։ Անանցավ սառնանից բան վերցնի։ Ասում է, ես ոնց այն ստոպ դուր։ Քեզ ոնց ստոպ տամ։ Այսինքն բանը ստոպ դուր, որ ես չերև եմ կադրը։ Այնի չգիտի, որ ես մի քանի անգամ մոնտաժ եմ անում, որ ինքը չերև է, անազս ես քեզ, ես ինձ, համյա դանակը դուք ճիշտ ատակ հացը չի կարելի ուտել, ասում են ստամոքսին վնասը, բայց մենք փոքրուց է կերել էինք, տոմատ չի կարելի, շաքարավաշ չի կարելի, առաջ մենք հացի վրա կսում ենք հաստ կարակ, մենք փոքր էինք, պեսոկ էինք լցնում վրային, լավ ճողճող ու ուտում էինք, այն որ մաման առնում էր մի երկու կիլո, հետո գալիս էր տենում ընդամենը մի չայ կտալ մնաց է պեսոկ, այդ սա մենք էինք ուտում, ու լավ էլ առողջ են եղել առաջվա ժողովուրդը, հիմի ասում են ոչ մի բան չի կարելի, առեք սև շաքարավաշ, չգիտեմ ինչ, օրգանիկ, ճիշտ է, օրգանիկը շատ լավ է, բայց ամեն ինչն իր համուհոտ ունի, ինչ որ արգելված է, այդ շատ քաղցր է, նայք ինչ լավ է, ճճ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 ճ
Խմեցի՞, խմեցի՞ լավ դիմել էդ։ Հավա բոլուս։ Ուտես։ Ինչի՞։ Արի կծի։ Հացովկա։ Դա։ Կարա կսեմ վրեն։ Դա։ Ուտեմ բրոտա ուսեմ էր։ Այս տեղ։ Ջանդ միջում տվեցի մի հատ սուրճ խմենք 3-1-ում Թենիկ էդ վերաբերյալ լավ լավ խորհուրդներ եք տվել, ինչպես կարելի է մաքրել։ Հաջորդ անգամ կփորձեմ ձեր տված խորհուրդներով, եթե ստացվի շաբաթը մեկը կանեմ։ Այնտեղ կար սոդայով, ասին սոդայի կարասկացախետ ավելացնես, եռացնես, ձեր բոլոր գրած տարբերակները կփորձեմ, որովհետև ես շատ եմ սիրեմ փորձեմ։ Մարիանե Գրելերաննա ջան, քեզ նայելով, դիտելով, այլ այնց թանգանուց հեղուկներ չեմ առնեմ, խնայում եմ գումարս և օգտվում եմ քո խորհուրդներից, որը որ շատ հեշտ է և իհարկե մաչելի։ Ինչպես տեսնում ես, այդ այնց թանգանուց հեղուկներ չեմ առնեմ, որ մեջ շատ քիմիաներ կա, ճիշտ է, մի անգամ սպզեցնում ես մաքրումը, բայց սոդանայի քացախն է, տարբեր միջոցներ կան, որ կարող ես տնային պայմաններում վերացնել։ Սիրուններ ջան։ Ահա սիրուններս, տեսեք ինչ եմ թվել։ Այսօր որոշեցի խմորի
յուրահատուկ բաղադրատոմ սես ներկասնեմ, որի իհարկե միայն իմնա, սանսկո ձերն է կլինի, դուք է կարակ օգտվեք և տեսնեք, ինչ ընտիրա ստացվե։ Պիցան հաջորդ դասին պետի թխեմ, քանի որ բաղ ամուսնուս ծնունա, պետք է պիցա թխեմ, թխվասկ թխեմ, մի խոսքով ամեն ինչ դեռ առջևում է, ճիշտ ամուսնը ստեղ չի, բայց նայք։ Ուզում եի ուտեմ, հետո հիշում որ կոֆեի հետ չեմ կարա հաց ուտեմ։ Հացը վերեն ձուկսեցի, քունջուտ, այդպես համեմունքներ, շատ հավող հաստացվեց, կարակ նաև սխտորավելացներ, լուսամիտ, մի խոսքով ամեն ինչ։ Յուրահատուկ պիցայի խմորակարգ, պիցաներ թխեք, կարկանդակներ, նրբերշիկով, խմորով նրբերշիկներ, մի խոսքով ամեն ինչ, ես խմորով կարակ անեք, պերաշկիներ, տեկարկանդակն ու պերաշկին ինպաններ, հա։